դպրոցական նստարաններին, Ալավերդու հարակից բնակավայրերի դպրոցների տնօրեններն են, նրանք տնօրեն աշխատելու նոր մեխանիզմներ են սովորում, նաև թարմացնում են նախկինում ունեցած գիտելիքներն ու հմտությունները, ծանոթանում վերջին շրջանում ընդունված օրենքներին, ենթարկվում դրական ակտերին ու որոշումներին։ 2010 թվականին ընդունված նոր կարգի համաձայն դպրոցներում տնօրենները կարող են աշխատել միայն համապատասխան հավաստագրով, սակայն այդ հավաստագիրը ձեռքբերելն այնքան էլ հեշտ գործ չէ, դրա համար տնօրենները նախ և առաջ կրթության և գիտության նախարարությունում պետք է հատուկ քննություն հանձնեն, որից հետո միայն հնարավորություն ստանան մասնակցելու տնօրենի թափուր տեղի համար հայտարարված մրցույթին։ Հենց դրան են նախապատրաստում տնօրեններին կրթության ազգային ինստիտուտի մասնագետները։ Առաջին 3 օրերը մի քիչ դժգոհ էինք, դեռ չէինք կարողանում կողմնորոշվել, դեռ չէինք հստակեցրել ինչ են պահանջում մեզանից, բայց կամաց-կամացունի մեջ մտավ ու հասկացանք մեր անելիքը, հասկացանք դասախոսներին։ Սա այդ Նովայի Աման դպրոցի տնօրեն Ալվարդ Բաբայանը դժվարանում է ասել, կկարողանա հաղթահարել քննությունը, թե ոչ։ Համոզված չեմ, որովհետև այդտեղ այնպիսի հարցեր կան, կոնկրետ թվերի կուտակումներ, որ կարող են դրանք շփոթեցնել, այնքան շատ կտարբեր բնագավառներում, ասենք թե տնօրենի ընտրության կարգի վերաբերյալ կամ բավականին շատ թվեր, երբ չի կայանում, քանի հոգի, քանի ձայն, հանձնաժողովի քանի անդամ, նույն ձևի տարբեր բանկա հիմա ուսուցչի թափուր տեղի համար մրցույթի կարգի վերաբերյալ տարբեր թվեր, տարբեր օրեր, աշխատանքային պայմանագրի լուծարման, կնքելու, հանձնելու տարբեր թվեր, սրանք ոչ մեկը գործին օգուտ չբերող բան է, բերող չեն էլի։ 15-օրյա սեմինարի ընթացքում տնօրենները պետք է հասցնեն պատրաստվել 60 հարցից բաղկացած հարցաշարին պատասխանելու համար, ընդամենը 6 հարցի կարող են սխալ պատասխանել։ Չի բացառվում, որ ինչ-որ մթնոլորտը, տրամադրությունը բան, կարաս 7-րդն էլ սխալվես և դա կդառնա ճակատագրական բան, դա մի քիչ շատ էր, գոնե պտեսին 70, որտև կրկնվող հարցեր, անտեղի հարցեր, սխալ ձևակերպումներ, հարցադրումը սխալ տալիս են։ Հանրապետական հաստատությունը այս մրցույթի, այս համակարգից շատ հնարավոր է և շահի միտեղ շատ հնարավոր է, որ շատ բաներ կորցնի։ Վերապատրաստման այս դասընթացին 24 մասնակից կավորից 19 գործող տնօրեններ են, 5 մանկավարժներ, ովքեր ևս տնօրեն դառնալու հավակնություն ունեն։ Դասընթացի ավարտին ցանկացողները կարող են մասնակցել նախարարության հայտարարած մրցույթին, նվազագույն շեմը չհաղթահարած մասնակիցները երկրորդ հնարավորությունը կստանան։ Չանցնել նշանակում է առայժմ հավաստագիր չստանան, հետագայում կարող են քննությունային ավելի լավ պատրաստվել, հանձնել քննությունը և հավաստագիր ստանալ։ Իսկ եթե 1 տարվա ընթացքում 2 անգամ ուրեմն քննությունները չանցնեն, հավաստագիր չստանան, բնականաբար նրանք իրենց իսկ դպրոցում մրցույթին չեն կարող մասնակցել, այսինքն իրենց դպրոցում կմասնակցեն այն հավակնորդները, որոնք ունենան հավաստագիր։ Քննություն պետք է անցնեն նաև գործող տնօրենները յուրաքանչյուր 5 տարին մեկ։ Ձևական բնույթ հաստատ չի կրելու, որովհետև դա արդեն հավաստագրի անհրաժեշտությունը անպայման կլինի, և որևէ մեկին թույլ չեն տա առանց հավաստագրի մասնակցի տնօրենի ուրեմն թափուր տեղ առաջացած տեղի համար մրցույթին։ Նատալիա Ուսյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։